Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մարդկանց էմոցիաները ես չեմ կարողանում մոռանալ, երբ Սամվել Կարապետյանը հանդես եկավ առաջի անգամ ուղերձով։ Ուղերձի մեջ շատ կարևոր կետեր կային մեր հայրենիքի հետ կապված։ Ամենաառաջինը, որ մենք ուժեղ ենք լինելու եւ մենք դադարելու ենք մնալ թույլ։ Ուժեղ ենք լինելու տարածաշրջանային բոլոր կենտրոններում։ Երկրորդը Կարապետյանը հայտարարում է, հայկական ամենամեծ ընկերության սեփականատերը հայտարարում է, որ ընկերության կառավարումը անցնում է երեխաներին եւ նա նվիրվում է Հայաստանի վերակառուցման գործին։ Ընդհանրապես մեր ազգի մեջ այդպիսի փորձ ունեցող մարդ շատ քիչ կա, որ ամեն ինչը դնի մի կողմ ու նվիրվի Հայաստանի վերակառուցման գործին, կարծում եմ դա իր արդյունքները տալու է, դա շեշտակի փոխելու է Հայաստանի զարգացման ընթացքը։ Այն փորձը, այն կապերը, որ Սամվել Կարապետյանը ունի, ծառայելու է Հայաստանի համար։ Ուղերձի մեջ նաև կարևոր բան կար մեր հասարակության պառակտման հետ կապված, որը պետք է մենք անցնենք, ամեն ինչ անելու ենք, օրակարգերը փոխենք մեր հասարակության, փոխենք, սարքենք ավելի կառուցողական օրակարգ, քանի որ այս օրակարգով, իրար անվանարկելու օրակարգով մենք հեռու չենք գնա։